Mai 20-ին ոստիկանության Մասիսի բաժնից առաջնորդներն Արարատի մարզի Սայաթ-Նովա գյուղում էին։ Օպերատիվ տեղեկություններ էին ստացվել եւ իրավապահների տեսադաշտում էր հայտնվել Զորակ գյուղի 16-ամյա մի բնակիչ։ Աբրահամ Նանչապաս է, ուստի հուսալով, որ կատարվածը դաս ու շտկվելու առիթ կլինի նրա համար, դեմքը ցույց չենք տալիս։ Ժամը 23:30-ի սահմաններում Աբրահամ Նապորինի թմրամիջոց պահելու եւ օգտագործելու կասկածանքով բերման ենթարկվեց։ Անձնական խուզարկությամբ նրա գրպանից հայտնաբերվեց պոլիեթիլենային տոպրակ, դեղնականաչավուն գույնի թմրանյութի նմանվող 12 գրամ զանգվածով։ Ոստիկանությունում տարված աշխատանքների արդյունքում Աբրահամն ինքնախոստովանական ցուցմունք տվեց։ Աշկից տակ ընկավ պլանը, գցի գրպանս ու բանը, տարակցի գրիշ չորցավ, գրիշից վեկալեցի, գնացի պիվնա, որ պիվա խմեմ, ու այդ համ քաշեմ, հնը չստացվավ։ Հայտնաբերվածը փաթեթավորվել է դատաքիմիական փորձաքննության ուղարկվելու համար։ Աբրահամը ստորագրությամբ բաց է թողնվել, կատարվում է հետաքննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մայիսի 19-ից 21 նկատի ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրվել է սպանության փորձի 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված գողության 12 դեպքից բացահայտվել է 6-ը, մարմնական վնասվածք հասցնելու 18 դեպքից 16-ը, կողոպուտի 2 դեպքից 1-ը։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 3, գողության 7, կողոպուտի և խարդախության 1-ական դեպք։ Անցած 2 օրվա ընթացքում հարաբերությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 20-ը ստացել են տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Մայիսի 16-ին Երևանի Շինարարների և Ջանիբեկյան փողոցների խաչմերուկում հայտնաբերվել է տղամարդու դիակ։ Տարիքը 60-ից 65 տարեկան, հասակը մոտ 165 սանտիմետր նիհար կազմվածքով։ Ստացված տեղեկություններով ճանաչված էր որպես թափառաշրջիկ Վովա, կռիս մականունով։ Ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մաշտոցի կամ մոտակա բաժին։ Մայիսի 18-ի երեկոյան ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողները Մոսկվա-Երևան չվերթով Հայաստանի Հանրապետություն են տեղափոխել 1973 թվականին ծնված Արագածոտնի մարզի Արագածավան գյուղի բնակիչ Գուրգեն Գասպարյանին, որը 2010 թվականի հոկտեմբերի 15-ից ոստիկանության Թալինի բաժնի կողմից հետախուզվում էր ավազակության մեղադրանքով։ Գուրգեն Գասպարյանը ավազակային հարձակում էր կատարել Վաղարշապատի տարածքում։ Տարածքային կարգով հետախուզման գործն ուղարկվել էր ոստիկանության Թալինի բաժին։ Գուրգեն Գասպարյանը կալանավորված է։ Մայիսի 19-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցներն օպերատիվ տվյալներն իրացնելով Զվարթնոց օդանավակայանից բերման ենթարկեցին Սանկտ Պետերբուրգ-Երևան չվերթով ժամանած Մեսրոպ Բաղդասարյանին, որը 1998 թվականի նոյեմբերի 27-ից հետախուզվում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 362 հոդվածի առաջին մասի հատկանիշներով՝ դասալքություն։ Ռուսաստանի Դաշնությունում գտնվելու ընթացքում 1978 թվականին ծնված Մեսրոպ Բաղդասարյանը հասրել էր դատապարտվել գողություն կատարելու համար։ Մեսրոպ Բաղդասարյանը կալանավորված է։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության ծառայողների իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է հետևյալը. Ոմն Լևոն Ոսկանյան, ներկայանալով իբրև պաշտոնատար անձ, Հայաստանի բանկերից մեկում $30,000 հիպոտեկային վարկ ձևակերպելու նպատակով մի քաղաքացուց պահանջել է $3,000, ինչը պետք է փոխանցեր բանկի կառավարիչին որպես կաշառք։ Սակայն յուրացրել է գումարը։ Մայրաքաղաքի Տիգրան Մեծի Պողոտայի 28 շենքի բնակիչ 1954 թվականին ծնված Լևոն Ոսկանյանին ոստիկանության աշխատակիցները բերման են ենթարկել մայիսի 18-ին։ Նախապատրաստված նյութերն ուղարկվել են ոստիկանության Երևան քաղաքի քնչական վարչություն։ Չի բացառվում, որ սա Լևոն Ոսկանյանի նմանատիպ միակ արարքը չէ։ Նրա գործողություններից տուժած քաղաքացիները կարող են դիմել ոստիկանության մոտակա բաժին։ Ճանապարհային ոստիկանությունը տեղեկացնում է, որ Երևան քաղաքում շարունակվում են երթևեկության վերահսկողության և իրավախախտումների արձանագրման տեսախցիկների և արագաչափ սարքերի տեղադրման աշխատանքները, մասնավորապես ապրիլի 20-ին արդեն գործում են նաև երթևեկության արագության վերահսկողության արագաչափ սարքերը, որոնք տեղակայված են Դավիթ Հաշենի կամրջի վրա, Եղվարդի և Աշտարակի խճուղիներում, Արցախի, Դավիթ Բեկի, Քոչինյան, Ռուբինյանց, Բաբաջանյան, Շիրակի և Սարալանջի փողոցներում։ Ճանապարհային ոստիկանությունը կրկին հորդորում է վարորդներին պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։